Soundtrack is Slack-ի եթերում։ Ծրագրի գործընկերն է Slicing Studio-ն։ Ծրագրի ինֆորմացիոն հովանավորն է usarmenianews.com լրատվական կայքը։ Երիտասարդ գրագետ, մեծ բեմի տաղանդավոր երաժիշտ Հարություն Չիկոլյանը այսօր հետաքրքիր նվեր է մատուցում իր լսարանին։ Հետաքրքրեց, ուրեմն հերթական պարզաբանումը Դինայի հետ Slack-ի եթերում։ Հարություն Չիկոլյանը, ով սովորում է կոնսերվատորիայի ասպիրանտուրայի վերջին կուրսում, այն էլ Գևորգ Դաբաղյանի դասարանում, այսօր մեծ անակնկալ մատուցեց իր լսարանին։ Նոյեմբերի 10-ին տեղի ունեցավ Հարություն Չիկոլյանի Armenian Soundscapes ձայնասկավարակի շնորհանդեսը։ Սկավարակում ներկայացված է 8 ստեղծագործություններ, ինչպես նաև ավանդական հայկական ստեղծագործություններ, այնպես էլ համաշխարհային երաժշտություն ժանրի կատարումներ։ Armenian Soundscapes, Դուդուկ Զուրնանեի, իմ առաջին ձայնասկավարակն է, որը որ լույս է տեսել ԱՄՆ-ում։ Առաջարկը եղել է Pomegranate Music-ի տնօրեն Ռաֆի Մենաշյանի կողմից։ Ռաֆին շնորհակալություն։ 1 տարի եւ ավել ձայնագրման աշխատանքները տևել են։ Եվ շատ ուրախ եմ, որ մենք ի վերջո կարողացանք ստանալ մեր ուզած երաժշտությունը, մեր ուզած հնչողությունը։ Այստեղ զետեղված է 8 ստեղծագործություններ, ոճերը ասեմ, traditional, folk եւ world music ոճերի մեջ։ Սրտանց ուրախ եմ, որ Հարություն Չիկոլյանի պես տաղանդավոր երաժիշտը դուդուկը արա, այսօր ունի CD, ոչ ամեն երաժիշտ այսօր կարողանում է եւ նպատակը հարմար չի էլ գտնում ունենալ CD, սակայն այնուամենայնիվ CD-ն այսօր ճանապարհ դեպի լայն ասպարես։ Այդ իսկ պատճառով կուզեմ շնորհավորել նաեւ եւ շնորհակալություն հայտնել Ռաֆի Մենաշյանին, իմ լավ ընկերոջը, Pomegranate Music պրոդյուսերական կենտրոնը, ով կազմակերպեց CD-ի ձայնագրումը, ով ֆինանսավորեց, եւ ես շատ ուրախ եմ, որ ես մասնակից դառա։ Ռաֆի հետ մենք ծանոթ ենք եւ աշխատել ենք 15 տարի առաջ, եւ այսօր կայացավ եւս մեկ մեր համատեղ աշխատանք՝ Հարութի հրաշալի CD-ի։ Սկավառակի պրոդյուսերն է Ռաֆի Մենաշյանը։ Շնորհանդեսին ներկայ են Հարությունի հարազատները, մշակույթի գործիչներ եւ վարպետներ։ Հարութ ջան, լավ տղա ես, լավ երաժիշտ ես, բարձրարվես, ճաշակավոր, ամենակարևորը քո երաժշտության հայ ես։ Սրտան շնորհավորում եմ իմ լավ ընկերոջը Հարություն Չիկոլյանին, ասեմ, որ Հարությունը իր ձեռագիրն ունի երաժշտության մեջ, իմ համար հայրուն դուդուկը արա, ողջունում եմ իր բոլոր աշխատանքները եւ շնորհավորում եմ այսօր արդեն CD-ի պրեզենտացիա եւ ցանկանում եմ կանաչ ճանապարհ իմ լավ ընկերոջը։ Նախ ասեմ, Հարություն Չիկոլյանին շատ վաղուց եմ ճանաչում, թե որպես երաժիշտ, թե որպես մարդ, եւ շատ բարձր եմ գնահատում։ Լինելով իմ հոպարի ուսանողը, կոնսերվատորիայում իր դասարանը ավարտելով, այդ ձևով եմ ճանաչել ու հետո արդեն կայանալով որպես լավ երաժիշտ, բարձրակարգ դուդուկահար, շատ լավ ճանաչում եմ, մենք նույնիսկ ունեցել ենք համագործակցություն, միասին համերգի ժամանակ նվագել, երգել եւ այլն։ Ու շատ ուրախ եմ այսօր, որ այսքան մարդը հավաքվել երաժշտական աշխարհը, խառնվել է իրար կոպիտ ասած ու նոր դիսկ ալնելու, ես վստահ եմ, որ Հարութը լավ բան է արել ու ճաշակով լավ երաժշտություն է մատուցելու մեզ։ Սրտան շնորհավորում ենք Հարություն Չիկոլյանին եւ մաղթում ստեղծագործական վերելքներ։ Այսքանից հետո ինձ մնում է հերթական անգամ տեղեկացնել, որ տաղանդավոր երաժիշտ Հարություն Չիկոլյանի ձայնասկավառակ արդեն կարող եք ձեռք բերել երաժշտական խանութներից։ Իսկ մենք հանդիպենք հաջորդ շաբաթ Slack-ի եթերում։ Հարգանքներով ձեր Դինան Կողոմյան։ Հանդրեք ինձ Slack-ի եթերում։ Ծրագրի գործընկերն է Slicing Studio-ն։ Ծրագրի ինֆորմացիոն հովանավորն է usarmenianews.com լրատվական կայքը։